Ալրուպ ընկերության հիմնադիր և տնօրեն Ալիք Աբրահամյանի խոսքով Հայաստանի բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը խախտել է օրենքը և ապօրինի թույլտվությունը տվել մեկ այլ ընկերության նույն տարածքում հեք կառուցելու համար։ Ալիք Աբրահամյանն այսօր ասաց, որ համոզվել է, որ փոքր, մինչև 3 մեգավատ հզորության հեք կառուցելը տնտեսապես շահավետ է, և 2009-ի դեկտեմբերին Ալրուպ ընկերությունը սերվիտուտի պայմանագիր է կնքում Շատինի գյուղապետի հետ 50 տարով 1 հեկտար հողատարածք օգտագործելու մասին, որից հետո բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը ընկերությանը ջրօգտագործման թույլտվություն է հատկացնում 2010-ի մարտին։ Վայոցյանի մարտի մարզպետ Սերգեյ Բագրատյանը ինձ ասաց, կարող եմ ես էլ օգնել ձեզ ֆինանսական հարցեր լուծելու, ես էլ հավատացի իրեն և իր պահանջով ես տվեցի իրեն մեր ընկերության փոքր կառուցելու տեխնիկատնտեսական հիմնավորում։ Բարո Բաղրանյան օգտագործելով այդ փաթեթից ստեղծում են կար ժամանակում մի հատ ընկերություն, այդ ընկերության անունով ստանում են ջրօգտագործման թույլտվությունը առանց հողի հատկացման թույլտվությունը ունենալու, որը կարգելում է։ Միամիտ հետո ստանում են հողի հատկացման թույլտվությունը, մտնում են ազատով ստանում են ծինարության լիցենզիա և սկսում են շինարարություն, ես ինձ տեղակեցավ, որ մեր տարածքը շինարարություն է։ Դյում եմ իրենց իրենք ասում են սա մեկ պատեկտն է շինարարության լիցենզիայից ստացել են։ Վերջը պարզվում է, որ բանի մարզպետի պատրաստած պատեկտն է, վաճառել է, նվիրել է իր արտաքին գործը։ Նշենք, որ ասուլիսի ընթացքում մամուլի ակում ժամանեցին բնապահպանության նախարարի օգնական Կարեն Պապոյանը և նախարարության աշխատակազմի ղեկավարի տեղակալ Աշոտ Ավալյանը, Պապոյանը լրագրողներին ասաց, թե նախարարությունը ջրօգտագործման միայն նախնական թույլտվություն է տվել Ալրուպ և ՎՏՎ էներգի ընկերություններին, և դա օրենքի շրջանակներում է։ Ձեր նախարարը ջրօգտագործման թույլտվություն ՎՏՎ էներգին տվել է առանց դրա։ Միամիս հետո ի՞նչ գիտեք։ Անհնար է։ Դու անհնար է։ Միամիս հետո միամիս հետո միամիս հետո միոպի, ասեք ցույց տամ, ցույց տամ։ Ցույց տամ։ Ցույց տամ։ Ցույց տամ։ Կողը փոքս կերճատի։ Իհա, չի կարելի, չէ՞ սենց հայտարարություն եք անում։ Ես դու հեսա ցույց եմ տալիս։ Դա հետո բոլորը ես կտրեմ ձեր հարցը։ Ջրօգտագործման թույլտվություն տալուց հետո միամիս հետո նոր եղի Շատին համայնքի և Երեգիս համայնքի յուղապետարանը կնքում են պայմանագիր հողի օգտագործման։ Կարո՞ղ եք հասկանալ, թե ցիծաղելի փաստ։ Ցույց կտանք։ Հա, եսը ցույց եմ տալիս, տեսեք, ՎՏՎ էներգի ՍՊ-ն Շատին համայնքին և ՎՏՎ էներգի ՍՊ-ն Երեգիս համայնքի հետ։ Ա, ի՞նչն է կնքված է բարձրակարգ։ Ուրեմն ջրօգտագործման թույլտվություն ստացել են 25.07.11 թվին։ Հողի պայմանագիրը կնքված է 08.08.11 թվին։ Ավելի ուշ։ Ավելի ուշ։ Եվ դա օրենքի խախտում է։ Իհարկե։ Բայց ի՞նչ է օրենքը։ Օրենքը եմ կանցնում ուղակի լինել օրենք։ Ես շատ կողմ, ես էլ ինձ շատ։ Պարոն Պապյան, դուք կարծում եք այս փաստաթղթերը կեղծված են։ Ես չեմ կարող ասել, դա ես դրա մասնագետը չեմ։ Դա համապատասխան մարմին կա, որը կարասի դա կեղծված է թե ոչ։ Նշենք նաև, որ այսօր հերախոսով մենք կապվեցինք Վայոց ձորի մարզպետ Սերգեյ Բագրատյանի հետ, ով ասաց, թե որևէ կապ չունի ՎՏՎ էներգի ընկերության հետ։